3 փետրվարի 2-ին Ռուսաստանի արտգործ նախարար Լավրովը բավական ուղերձներով հարուստ հայտարարություն արեց Արցախյան հակամարտության հետ կապված։ Ես մեջբերեմ մի քանիսը, մասնավորապես հետևյալ ձևակերպումը. Հայաստանը գravel էր 90-ականների մասին է խոսքը, Ղարաբաղի շուրջ 7 շրջանները եւ նախկին իշխանությունները հրաժարվում էին վերադարձնել այդ շրջան, հանձնել այդ շրջանները Ադրբեջանին։ Սա մեկ, երկրորդ, մատնանշեց, որ Հայաստանի ներկա իշխանությունները Եվրամիության մասնակցությամբ Ադրբեջանի հետ ստորագրել են, հայտնի այս վերջին Պրահայի փաստաթուղթը, պատրաստակամություն, եւ որտեղ նշվեց, որ այնտեղ դիտարկվում է Ստալմաթայի հռչակագրի Արցախը Ադրբեջանի կազմում։ Թեպետ Լավրովի խոսքից նա մի քանի անգամ շեշտեց, որ բառացի չասած, բայց մենք կարող ենք այդպես հասկանալ, որ լղիմը, գոնե լղիմը Ադրբեջանին չի պատկանում։ Արդյոք կարող ենք այդպես հասկանալ եւ ընդհանրապես ձեր մտածումը Լավրովի հայտարարություններին։ Շնորհակալ եմ։ Տեսեք, առաջին արձագանքը, որ տալիս է ցանկացած քաղաքացի Հայաստանի Հանրապետության, դա սրտնեղությունն է այդ հայտարարության հետ կապված, բայց կան իրողություններ։ Մենք չենք կարող այլ պետություններից, այդ թվում նաև մեր դաշնակից պետություններից պահանջել լինել ավելի հայամետ, քան Հայաստանի իշխանությունը։ Եթե Հայաստանի իշխանությունը Պրահայում ընդունել է Ղարաբաղը որպես Ադրբեջանի մաս, ապա մնացած բոլորի հայտարարությունները տեղավորվում են դրա շրջանակներում։ Լավրովը, երբ որ հայտարարում է, որ Ալմաթայի հռչակագիրն են բերում եւ ասում է, որ ըստ էության դա նաեւ Ղարաբաղն է ներառում, թող այստեղից պատասխան հնչի։ Ասեն, չէ, մենք վերապահումները նաև նկատի ունենք։ Հիշեք, Պրահայից հետո տեղի ունեցել Սոչին Եռակողմ հանդիպումը հոկտեմբերի 31-ին 2022 թվականի։ Ալիև, Պուտին, Փաշինյան բանակցությունների արդյունքում Պուտինը հայտարարեց, որ որոշ ձևակերպումներ դուրս են մնացել հայտարարության տեքստից եւ թվական ծանր բանակցություններ են։ Որոնք էին այդ ձևակերպումները։ Այդ ձևակերպումները վերաբերում են Արցախի խնդրին, որ հիմա լավագույն ժամանակները չէ իհարկե այդ հակամարտությունը ամբողջությամբ կարգավորելու համար, բայց պետք է այդ հարցը թողնել հետոին, այսինքն արձանագրվում է, որ կա Ղարաբաղի խնդիր, եւ այդ Ղարաբաղի խնդիրը պետք է կարգավորվի։ Այդ կետը դուրս էր մնացել։ Ինչի՞ էր դուրս մնացել, որովհետեւ Ալիևը հղում անելով Պրահային եւ ներկայացնելով կենթանի վկային Պրահյան գործընթացի, ասել էր, որ մենք Ղարաբաղը ճանաչել ենք որպես Ադրբեջանի մաս, այսինքն դու որպես միջնորդ ի՞նչ խնդիր ունես, եթե մենք երկուսով գալիս ենք այն եզրակացության, որ դա մերն է։ Հետևաբար առաջանում է հարց, ի՞նչ կապ ունի Լաչինի միջանցք հասկացողությունը։ Ֆունդամենտալ փոխվել է Պրահայում ամբողջ տրամաբանությունը Ղարաբաղի հետ կապված։ Լաչինի միջանցք հասկացողությունը վերածվել է Պրահայում, որովհետև եթե Ղարաբաղը Ադրբեջանինն է, ուրեմն Լաչինի միջանցք չկա։ Դա Ադրբեջանինն է ըստ Պրահյան համաձայնության եւ հայտարարության։ Այդ պարագայում Ադրբեջանը գալիս է ճակերտավոր իր Ղարաբաղի ու իր միջանցքի, իր հանքերի, իր ամեն ինչի հետևից։ Եվ Հայաստանի այսօրվա իշխանությունները նպաստում են դրան իրենց դիրքորոշմամբ։ Եվ Լավրովը ընդհանրապես դա էր ֆիքսը, եթե համաձայն չի Հայաստանի իշխանությունը, ես դեռ չեմ տեսել որևէ արձագանք այդ ձևակերպմանը հակադրվող։ Հետևաբար Լավրովի հայտարարությունը այս համատեքստում պետք է նայել։ Ինչ վերաբերում է տարածքներին, Հայաստանի բոլոր իշխանությունները ասել են, որ իրենք պատրաստ են փոխզիջումային տարբերակին, որը ֆիքսվել էր եւ Մադրիդյան սկզբունքներում, եւ Կազանյան գործընթացում, եւ հետագա գործընթացներում, որին Ադրբեջանը Կազանյանի մասին է խոսքը, իր համաձայնությունը չի տվել եւ 10-11 նոր պահանջներ է ներկայացրել, բայց միշտ եղել է բանակցային գործընթացի հիմքում այն, որ պետք է կարգավիճակի հարցը հստակեցվի։ Լավրովը դա բաց էր թողել իր խոսքում, որ Հայաստանի իշխանությունները չեն ուզում հանձնել այդ տարածքները, կիսատել այդ խոսքը, կարգավիճակի հարցը բոլորը դրել են, բացի այս իշխանությունից, որը ընդհանրապես հրաժարվել է այդ պրոցեսներից։ Հիշում եք, զրոյական կետից բանակցում եմ, ինչ ուզում են էլ բանակցում ենք, այս ամենի հետևանքը եղավ պատերազմը, պարտությունը, եւ հիմա էլ այդ ամենը շարունակվում է, եւ Լաչինի միջանցքի փակ լինելը
ոչ միայն Ալիևի հանցավոր գործնեության, այլ նաև Հայաստանի իշխանությունների քաղաքականության հետևանքով է եղել եւ մեր արցախյան հայրենակիցները պետք է այս ամենը շատ հստակ պատկերացնեն, հետեւաբար լուծումն էլ առայժմ ներքաղաքական դաշտում է, քանի դեռ մենք աշխարհակաղակական մանրադրամի վերջնական չենք վերածվել իհարկե։ Շնորհակալություն։